Հայաստանում ԱՄՆ դեսպանության նախաձեռնությամբ և Գագիկ Ծառուկյան հիմնադրամի աջակցությամբ օգոստոս ամսին Հայաստանում տեղի ունեցավ Traveling Notes ճանապարհորդող նոտաներ միջազգային երաժշտական փառատոնը։ Մի քանի օր շարունակ աշխարհի 11 երկրներից ժամանած մի քանի տասնյակ երիտասարդ երաժիշտներ ու հայտնի դիրիժորներ իրենց կատարումներով զարմացրել ու հիացրել են հայ հանդիսատեսին։ Ծրագրի հաջող ավարտից հետո նախագծի տնօրեն Էլլեն Բրագերն այսօր արդեն անձամբ է հանդիպում նախաձեռնության մեկենաս Գագիկ Ծառուկյանի հետ։ Շնորհակալություն հայտնում երաժշտական կարևոր այս իրադարձությունը կյանքի կոչելու հնարավորություն ընձեռելու համար։ Գագիկ Ծառուկյանն իր հերթին նշում է, որ մշակույթի ոլորտի կողքին է մշտապես, և ինչպես նախկինում, այնպես էլ այսուհետ պատրաստ է սատար կանգնել նմանատիպ ծրագրերի իրագործմանը։ Հնարավորություն է տալիս և ծանոթանալու և ամրապնդելու ընկերական բարեկամական կապերը, կարողանալով համախմբել տարբեր երկրի երիտասարդներին և տարբեր կրոնի պատկանողներին, դա իրոք մեծ աշխատանք է։ Դա մարդկային արժեքները, որը այդ մարդիկ ինչ որ լսել, բայց հնարավորություն է տրվում իրար հետ շփվելու, իրար հետ մասնակցելու, կարևորը մեր երեխաները պետք է հուսալխապ չլինեն, նրանք իմանան, որ իրենց հավասարաչափ հնարավորություն է տրվում իր ազգի արվեստն ու երաժշտությունը աշխարհին ներկայացնելու։ Դիմացեք, որ ես միշտ պատրաստ եմ համագործակցելու, աջակից լինելու, այդ ծրագրերը կյանքի կոչելու։ Սովորել ու ստեղծագործել, միմյանց փոխանցել ձեռք բերած գիտելիքներն ու փորձը, հաստատել ամուր ընկերություն։ Նախագծի տնօրենի համոզմամբ փառատոնը Հայաստանում ոչ միայն ծառայեց իր նպատակին, այլև նախանշեց գործակցության նոր եզրեր, քանզի իրենց կողքին է եղել Գագիկ Ծառուկյանը։ Առաջին հերթին շնորհակալ եմ, որ այստեղ եմ, պարոն Ծառուկյան։ Դուք արդեն մեր ծրագրի բարեկամն եք և հսկայական ներդրում ունեցաք այն իրականացնելու գործում։ Ամեն տարի մենք փառատոնն իրականացնում ենք տարբեր երկրներում, և Հայաստան գալով չգիտեինք, թե ինչ է մեզ սպասվում այստեղ, սակայն մենք կրկնակի հիացած ենք, տեսնելով մշակույթի ոլորտին ձեր աջակցությունն ու տաղանդաշատ հայ երիտասարդ երաժիշտներին։ Գագիկ Ծառուկյանն ընդգծեց, որ հայ դասական երաժշտությունն ազգային ինքնության կարևորագույն մասնիկն է և անհրաժեշտ է անել հնարավոր ամեն բան այն պահպանելու և աշխարհին ներկայացնելու համար։ Հանդիպման արդեն ոչ պաշտոնական հատվածում Էլլեն Բրագերը ԲՀԿ նախագահին է փոխանցում փառատոնի հետ կապված հրատարակություններն ու տեսաերիզները, նշելով, որ դրանք հպարտությամբ է ցուցադրում ողջ աշխարհում։ Ի պատասխան Գագիկ Ծառուկյանը հյուրին խորհրդանշական նվեր է հանձնում, որը մշտապես հիշեցնելու է Հայաստանի ու հայերի մասին։ Հաջորդիվ արդեն հանդիպումն է փառատոնի մի քանի տասնյակ մասնակիցների հետ, ովքեր ցանկություն են հայտնել հանդիպել Գագիկ Ծառուկյանին, բաց քննարկման միջոցով վերհանել իրենց ոլորտում արկախնդիրներ ու ներկայացնել հնարավոր գործակցության առաջարկներ։ Սակայն մինչ այդ փառատոնի բոլոր մասնակիցների անունից հնչեցվում է շնորհակալական նամակ ուղված Գագիկ Ծառուկյանին, երաժշտասերներին իսկական մշակութային տոն պարգևելու համար։ Այս 12 օրերի ընթացքում ոչ միայն ավելացավ մեր փորձառությունը, այլ նաև նվագեցինք նոր ստեղծագործություններ և ծանոթացանք այլ երկրների մշակույթների հետ։ Մեկ անգամ ևս շնորհակալություն ենք հայտնում աջակցության համար և ուրախ կլինենք նորից մասնակցել կազմակերպող նմանատիպ փառատոններին։ Ողջունելով երիտասարդ երաժիշտներին, Գագիկ Ծառուկյանն ընդգծեց, որ միշտ նոր լիցքեր է ստանում տաղանդաշատ ու խոստումնալից երիտասարդների հետ հանդիպումներից։ Դուք մեր երկրի վաղվա տերերն եք, և այսօրվա մեր ներդրումը բոլորիս ապագան ավելի լավը դարձնելու նպատակ ունի, նշում է ԲՀԿ նախագահը և հավելում, որ կան հարցեր, որոնց այսօր հենց երիտասարդները պետք է պատասխանեն։ Պրոբլեմները շատ են։ Մենք այդ մանր մունր պրոբլեմների մասին չէ, այլ հիմնական ամենակարևոր հարցերի շուրջ։ Ինչ կարող է անել բարգավաճ Հայաստան կուսակցությունը, մեկ։ Երկրորդ, ինչ կարող է անել, ասենք, թե հիմնադրամը, և ինչ կարող է անել Գագիկ Ծառուկյանը, որը դուք իմացեք, որ անմիջապես ասելով ձեր հարցի լուծումը կստանաք և կարողանաք ձեր այդ պրոբլեմները, խնդիրները լուծեք։ Անմիջական ու բաց երկխոսության ընթացքում երիտասարդները վերհանեցին իրենց ուզող մի շարք խնդիրներ, ուսման վարձավճարներ, արտերկրի հեղինակավոր երաժշտական փառատոններին մասնակցելու հնարավորության բացակայություն, երաժշտական գործիքների անմխիթար վիճակ ու բազմաթիվ այլ հարցեր։ Երբ որ մենք դիմում ենք շատ-շատ հիմնադրամների, ինչ որ գործերով, երբ որ մեզ հրավիրում են փառատոնների կամ մրցումների, մեզ ուղղակի մերժում են։ Ուզում ուղղակի շնորհակալություն հայտնել, որ հնարավորություն ունեմ ձեռք մեզ բոլորիս մասնակցելու այդ փառատոնին, քանի որ շատ կարևոր է երաժշտի համար փառատոնին մասնակցելը, ուրիշ տեղ ապրելու և ստեղծագործելու շատ հնարավորություններ և հրավերներ եմ ունեցել, սակայն չեմ ցանկանում, ես ուզում եմ Հայաստանում մեր ազգի պատիվը, ինչպես ասած, կարողանանք այստեղից ներկայացնել, ոչ թե ուրիշտեղ ապրելով։ 7 տարեկանից բոլորը սկսում ենք ու պայքարի միջոցով, շատ դժվար պայքարի միջոցով ընդունվում ենք, ավարտում ենք, բայց միշտ գալիս ենք, հասնում ենք մի կետի, որ ստոպ։ Իսկ այդ ստոպը մի տեղ ենք մանգալիս երկրից գնալու։ Թողնել գնալը, դա երբեք ու երբեք ոչ հաջողություն է, բայց ոչ երջանկություն։
ամենակարևորը պետք է կարողանանք միասնական իրար կողքի, ասեմ, ներկայացնել խնդիրները, հարցերը բարձրացնել, որ կարողանանք միասնական դակյանքի կոչել։ Հայես Հայաստանում ծնված, դու հզոր ես Հայաստանում, ուժեղ ես Հայաստանում, երջանիկ ես Հայաստանում, դա պետք է իմանաք։ Կարևորը պետք է հավատաք ձեր սկզբունքին ու ձգտեք, հավատալով, որ լավ է լինել, անպայման լավ է լինել։ Գագիկ Ծառուկյանը լսելով խնդիրների մասին նշեց, որ դրանցից մի քանիսը հենց այսօր լուծում կստանան, սակայն կան նաև այնպիսիք, որոնք համալիր եւ համակարգային լուծում են պահանջում։ Ես կսպասեմ, որ դուք արդեն ծրագիրը ներկայացնեք, համապատասխան կքննարկեք, որը ընդհանուր համաձայնության կգա, ընդհանուր, ասենք, դե բոլոր միասնական որ որոշումը կայացնեք, ես դա արդեն այդ հարցը կարգավորեմ։ Մենք պետք է սկիզբ դնենք որոշումներին, արդարության, համերաշխության, գնահատականին, մրցակցությանը, որ ամեն ինչ ճիշտ լինի։ Կամք, ցգտում ու աշխատասիրություն, սա է պահանջվում ձեզանից, իսկ ես միշտ ձեր կողքին եմ, հիշեք այդ մասին, ամփոփում է Գագիկ Ծառուկյանը։ Իսկ ԲՀԿ առաջնորդին հրաժեշտ տալուց անմիջապես հետո Գագիկ Ծառուկյանի մամուլի խոսնակ Խաչիկ Գալստյանը երիտասարդներին է փոխանցում 10 լավագույն առաջադիմությամբ ուսանողների ուսման բարձավճարների համար հատկացված 3 միլիոն դրամը, ինչպես նաև Բրազիլիայում հեղինակավոր երաժշտական փառատոնին մասնակցելու համար մի քանի երաժիշտների համար անհրաժեշտ ճանապարհածախսի գումարները, որը գերազանցում է մի քանի 1000 եվրոն։ Իվետա Տոնոյան, Աշոտ Համբարձումյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։